մինչև 1 տարեկան երեխաները, որոնք ուղղակի կաթնախառնուրդով են սնվում եւ ինչ պայմաններում են գտնվում առհասարակ։ Ես 6 ամսից ավել այնտեղ շրջապատման մեջ էի եւ ինքս եմ ականատեսը եղել, թե ինչպիսի անընդհատելի վիճակ էր հենց այս երեխաների մոտ։ Այսինքն, երբ չկար դեղատներում կաթնախառնուրդ, բնականաբար տանը դա կուտակելու ինչ-որ հնարավորություն չի, եւ արդյունքում այս երեխաները միակն էին, որ ամենաանպաշտպանն են։ Եթե հնարավորություն կա բնության միջոցով, բնության բարիկների միջոցով մեծահասակներին գոյատևելու, ապա այս երեխաներին չկար դա անելու։ Եվ որոշեցի, որ հենց այստեղ պետք է գանք եւ պահանջենք, որ իրենք, քանի որ անտարբեր են արդեն 8 օր շարունակ տեղ ունեցող երևույթների նկատմամբ, ապա պարտավորվեն գոնե հասցնեն կաթնախառնուրդները երեխաներին, որ երեխաների ապրելու իրավունքը, տարական մի բան, հա, ապրելու իրավունքը պաշտպանվի, եւ եթե անտարբեր են ազատ ապրելու իրավունքի նկատմամբ, գոնե ապրելու իրավունքը իրավունքին տեր կանգնեն։ Եվ կարծում եմ, որ շատերը կմիանան եւ մեր պահանջին պահանջին կհասնենք եւ կիրացնենք։ Այս պատմախառնուրդները դեռ հասնեն, հա, առհասարակ իրենք միջամտեն, որպեսզի երեխաները։ Եվ այս եւ առհասարակ բոլոր, այսինքն սա ընդհանրապես մի խմբականակ է, որը ընդհանրապես մի քանի երեխայի համար է, իսկ Արցախում, ինչպես գիտեք, մասնավորապես շրջափակման ընթացքում ծնվել է 500-ից ավել մանկիկներ, որոնցից շատերը կաթնախառնուրդով են սնվում եւ իրենք ամեն օր ունեն սրա կարիքը եւ հնարավոր չի առանց ճանապարհի, հումանիտար այդ ճանապարհի բացելու որևէ կերպ հարցի լուծում տրվի։ Պետք է պարտադիր բացվի, որովհետեւ բացի այդ երեխաներից մնացած երեխաներն էլ ունեն իրավունք։ Եվ այնպես չի, որ կաթնախառնուրդով սնվող երեխաների իրավունքների մասին է խոսումը, այստեղ առհասարակ իրենք պարտավոր են մարդու ինքնորոշման իրավունքը պաշտպանեն, որովհետև չէ որ բոլորս գիտենք, թե ինչքան էին պայքարում, ինչքան են բոլոր երկրներում իրենց մեծ դերն ու նշանակությունն ունենում, ապա մեր երկրում իրենք անտարբեր են, մեր ազգի հանդեպ անտարբեր են, պարտավոր են հիմա լինելով այստեղ, ունենալով գրասենյակ, նաև տեր կանգնեն մեր իրավունքներին։ Այո, ես ընդամենը դեռ 30 օր չկա, հանգամանքներից ելնելով, իմ բալիկը նոր է ծնվել, այսօր 24 օրական է, զուտ պայմաններից ելնելով այնտեղ հնարավոր չէր եւ ինձ վերեցին այստեղ է ծնվել, եւ ես հասկանալով որպես մանկահասակ երեխայի մայր հասկանում եմ, թե ինչ ասել է երեխայի սոված լինելը։ Այո, հենց առաջին օրից շրջափակման եղել եմ այնտեղ։ Ամուսինս այս պահին նորից գտնվում է Արցախում, չի կարողացել գալ, մենք էստեղ ենք։ Ինչ են ձեզ պատմում ձեր ամուսինը, Գիտեք, արցախցիները չեն սիրում տրտընջալ, իրենք միշտ գտնում են լուծումներ։ Ինձ պետք չի պատմել, որովհետև անձամբ եմ ապրել այդ ամենը եւ անձամբ տեսել եմ, թե ինչպիսի դժվարություններ կա եւ ինչպես են լուծումները գտնում։ Էլի կգտնեն հազարավոր լուծումներ, բայց կան հարցեր, որոնք անլուծելի են, եւ այդ անլուծելի հարցերը նախ գիտակցության խնդիր է, հա, եւ եթե գիտակցություն փոխվի, եթե հասկանանք ամեն մեկս, թե ինչ է զգում այն մայրը, որը չի կարող իր երեխային կերակրել, ապա արցախցին իրեն ավելի պինդ ու ավելի վստահ կզգա, որ ինքը իր տան տերն է, այսպես ասած, բայց հիմա կարծում եմ, որ այնուամենայնիվ իրեն մենակ է զգում արցախցին։ Ինչպես եք պատկերացնում հավաքված քաղաքանակը արցախցիներով։ Մինչև վերջին 8 օրերի շրջափակումը ինքս էլ էի նախաձեռնում եւ կարմիր խաչին տալիս էինք նախարարությանը, որ հասցնեն եւ բաժանեն երեխաներին կարմիր խաչի միջոցով, իսկ հիմա դա հնարավոր չի պարզապես, եւ պատահական չի, որ հենց այստեղ ենք հավաքվել, որ հենց ՄԱԿ-ի գրասենյակը կազմակերպի տեղափոխումը եւ առհասարակ ապահովի մշտական այս երեխաների սնվելու խնդիրը։ Ինչ ճանապարհով ուզում են դա իրանք պետք է գտնեն, չէ՞ որ իրենք հզոր կառույց են, այսպես մեր մոտ գոնա այդպիսի կարծրատիպեր են ստեղծել։ Իսկ տեղի իշխանությունները որևից այդ հայլանում են, որ խնդիրը դրոքը առաջ հանգուցածի։ Տեղի իշխանությունները գուցե ինչ-որ քայլանում են, բայց պետք է ընդունենք, որ այստեղի իշխանություններից է կախված ամեն ինչ, որովհետև այստեղի իշխանությունները որոշեցին եւ վճռեցին Արցախում ապրող մարդկանց ճակատագիրը եւ իրենք էլ պարտավոր են լուծելու, բայց քանի որ իրենցից փաստացի որևէ հույս չկա եւ առանց ամոթի իրենք խոսում են, որ
Արցախ-Ադրբեջանն է, ապա ես իրենցից այլևս սպասելիք ու պահանջելիք գրեթե չունեմ, հա, բացի իրենց չգոյությունը այս պետության ներսում, ուստի մնում է մնացած հարցերին անդրադառնալ արդեն ձևաչափով։ Առաջիկայում գիտենք, որ հանդիպումներ են նախատեսում, այդ հանդիպումներից դուք ալիքներ ունեք, թե ոչ։ Ամեն մի հանդիպում, ինչպես տեսնում ենք 3 տարիների ընթացքում, ուղիղ մեզ վնասող հետևանքներ են թողնում, ես որևէ դրական ակնկալիք չունեմ այդ հանդիպումներից, նորից վախով ապրում ենք, թե հիմա ինչ փորձանք են բերելու մեր պետության գլխին, եւ այստեղ չեմ խոսում միայն Արցախի մասին, այլ նաեւ հենց Հայաստանի մասին, որ նույնպես, որովհետեւ Հայաստանը այսօր ծայրահեղ վտանգված վիճակում է։ Ձեր գրառումներից մեկում էլ խոսում եք 4 գյուղերի մասին, որոնք տոտալ շրջապատման մեջ են գտնվում, Պապչկա, ոչ Ստեփանակերտի հետ, ոչ Գորիսի, ուտեր գյուղերի մասին խոսել, ինֆորմացիա ունեք, ինչպիսին է այս պայն այնտեղ բնակվող ազգաբնակչությունը։ Այդ գյուղերը Հակարի կամուրջի փակվելու հենց առաջին օրվանից են այս վիճակում, այսինքն շրջափակված են և Շուշիի հատվածով, և արդեն կամուրջի մոտ փակված կորնիզորի հատվածով, և բնականաբար իրենք այդ տոտալ շրջափակման մեջ են մեկ ամսից ավել, հա։ Շատ ծանր է իրավիճակը, բնական է, և այնտեղ նույնպես կան մանկահասակ երեխաներ, որոնց ստիպած եղանք ռուս խաղապաների միջոցով, ես անձամբ նույնպես օգնեցի կաթնախառնուրդներ և պամպերսների խմբականակ ուղարկենք, որը որոշակի ժամանակահատվածում իրենց կօգնի, բայց հիմա այդ երեխաները նույնպես կանգնած են այս խնդրի առաջ։ Ցավով պետք է նշեմ, որ այդ այն գյուղերն են, որտեղ որ շատ չեն նորածին երեխաները, այսինքն նաև հանգամանքներից ելնելով, այս խնդիրը ծայրահեղ չի այնտեղ, քանակը երեխաների քիչ է, և այն խմբականակը, որ ուղարկում ենք, մի քիչ երկար են օգտագործում։ Այդ գյուղերից բացի նշվում է նաև մյուս շրջաններից դեպի Ստեփանակերտի տեղաշարժ չկա, որովհետև բնականաբար կա վառելիքի խնդիր ու տեղաշարժման խնդիրը, ոչ թե ֆիզիկական տեղաշարժման, այլ զուտ նյութական խնդիրներից ելնելով, վառելիք չկա ու մեքենաները չեն աշխատում։